Իրեք աղբերտինք, կլնի չիլնի մի թագավոր։ Այս թագավորի երգրումը մի գիշ կնիկ կար, ուներ իրեք տղա, նրանցից մինը ռշպար էր, մինը կատեպան, մեկելը ջուլհակ։ Մի տարի այս թագավորի երգիրը սով ընկավ, սով, էն թավուր սով, սով, որ իմ միս կտրողին ռաս չգա։ Մի կտոր հացի համար հազար գլուխին ջարդում, անել ձեր չեր ընգնում։ Մի օր չեմ գիտա ոնց էլավ, թագավորի ուխտը կորավ։ Այս գիշ կնգա տղեքը տեհան թե չէ, բռնեցին տարան տուն։ Գիտային, որ իրանց մերը գիժա, կետա թագավորին խաբար կտա։ Բերին նրան հարսի շորեր հագցրին, լաչակ գցեցին էրեսին, տարան տան պուճախումը կաննացրին։ Նանի, ասեցին, քեզ պտի թազադան պսակենք, էս ուխտն է քո հարսանիքի ուխտնա, մորթում ենք, որ հարսանքավորի համար կերակուր էփենք։ Իրեք աղբերտինքը ուխտը մորթեցին, քերթեցին, միսը ղավորմա արին, լցրին ակաշները, տարան թաքուն տեղ պահեցին, որ չգտնեն, բալի մանին գալի, թե չէ նրանք տնով տեղով սիբիրականի։ Էն նա ամեն մարդ գնաց իրա բանին։ Թագավորը իրա նոքարներին ղրգեց, որ էթան կորած ուխտին մանգան։ Նոքարները շատ դես ընկան, դեն ընկան, չգտան։ Վերջը եկան, որ ես գիշ կնգա տղերքանցը հարցնեն։ Աղակ ռշպար աղբոր կուշտը գնացի, որ հանդումը վարուցանք էր անում։ Թագավորի նոքարները հարցին, աղբեր, ըստ երանք ուխտ հո չես տեղը։ Չեք տենում, որ վարեմ անամ, սա իրան անենց էր շանց տալի, սա թիթե գիժա։ Մենք ես հարցնում ենք, ուղ չես տեհե, դու ասում ես վարեմ անամ, էդ հո մենք էլ ենք տենում, թե բան գիտաս, ասա։ Չէ, անենց օրը ալնում, որ մի օրա վարենք վարում, անենց օրը ալնում, երկու օրա վար։ Ուղտ ենք ասում, ուղտ, չորս օննանի, երկու անգաջանի, շլինքը ծուրը։ Ես հլա վարում ենք, վարից ետը պտի ցանենք, բեջարենք, վախտին ջրենք, որ մասիլը չչորանա։ Թագավորի նոքարները իրար մեջ ասեցին, աղբեր, սա գիժա, սրանից բան չենք հասկանա, էթանք են մեկել աղբոր կուշտը, բալի մի դրուս ջուղապտա։ Գնացին կատեպան աղբոր կուշտը, տեհան պոպոքա թապտալի, հարցրին, աղբեր, թագավորի ուխտը կորելա, բալքի տեհաց ըլնես։ Քորեք ինչա, չեք տենում, որ պոպոք եմ թապտալի, սա էլ իրան անենց շանց տվեց, սա թիթե գիժա։ Թագավորի ուխտն ենք ասում, թագավորի ուխտը տեհել ես, ասա տեհել եմ, թե չէ պրծապ գնաց։ Անենց տարի ալնում, որ պոպոքի հազարը մի մանեթով ենք ծախում, անենց տարի էլա ալնում, որ հազարը երկու մանեթով այթում, տարին գիտա։ Ուղթ ենք ասում, ուղթ, քարը ես ինչա։ Ես հլա դեր պուչուր ծառնա, մենց ծառը հիկու գլուխնա, էննա պտի թապտանք։ Նոքարները իրանց իրանց միտքարի, թե սրան նրանցից գիժա, էթան սրանց տունը մեկ էլ աղբորը հարցնեն, բալքի նա թագավորի ուխտիցը խաբարություն ունենա։ Գնացին ջուլհակ աղբոր կուշտը հարցրին, թագավորի ուխտը կորելա, աղբեր, հո չես տեհե, քեզ մուշտուլուխ կտանք, աչքներդ լավ բացարեք, լավ չեք տենում ինչա, որ կտավ եմ գործում, սա էլ մեկ էլ աղբոր տանը պես իրան գիժ շանց տվեց։ Քեզ ուխտ ենք հարցնում, դու ասում ես ֆլան չի, բեհմանա, հա, անենց օրը ալնում, մի թոփ եմ գործում, անենց օրը ալնում, քեզ թոփելա չեմ կարում գործի, վախտը գիտա։ Գիժ հո չես, այ աղբեր, մենք քեզ թագավորի ուխտն ենք հարցնում, դու կտավիդ վրա ես խոսում, էժան վախտը կտավի թոփը վեց աբասիա, թանկ վախտը ութ աբասի, յա երկու մանետ։ Թագավորի նոքարները ասեցին, աղբեր, սա են երկու աղբորից էլ գիժա երևում,
Էթանք սրանց մուրը հարցնենք, բալքի նամեզ դրուս ջուղապ տա։ Գնացին սրանց գիժ մուրը հարցրին, թե թագավորի ուխտը հո չի տեհե։ Ոնց չէ, ասեց, տեհել եմ, իմ տղեկը բերին, մորթեցին, ղավուրմա արին, հրեննիկ ակաշներում պահել եմ։ Էդ եպ, եպ որ ես թազա հարսի, ինձ նոր պտի պսակեին։ Թագավորի նոքարները տեհան, որ ես կնիկը նրանցից գիժա, թողին գնացին թագավորին իմաց տվին, թե մեռան մանգալոն ուխտը չկարացին գտնի։